Ողջույն, Armenia TV-ի եթերում մենք նորից հանդիպեցինք, որպեսզի մոտակա օպերների ընթացքում միասին ճամփորդենք։ Ես Վիետնամում եմ, չփոխեք ալիքը, լինելու է շատ հետաքրքիր։ Աստված իմ, ես ինչ մեծ եմ։ Այսօր ծրագիրը լինելու է ինձ համար սարսափելի, չէ՞ որ իմ սեփական նախաձեռնությամբ հանդիպելու եմ գլխավոր սարսափին, օձերին։ Քանի որ ես այնուամենայնիվ կենթանի եմ մնացել, կլինենք միասին նաև ջրի վրա լողացող շուկայում։ Կարող ենք խնդրել 2 կոկոս։ Շնորհակալ եմ շատ։ Բաց չթողնեք, լինելու է շատ հետաքրքիր։ Սիրելի հեռուստադիտողներ, ես Վիետնամում եմ և Հոշիմին քաղաքում։ Դե տեսնում եք, իմ ետևում հենց Հոշիմինի արձանն է կանգնած այս քաղաքի հենց ամենակենտրոնում։ Իդեպ քաղաքը հաճախ անվանում են նաև Սայգոն, այնպես որ դա նույն քաղաքն է, որը ունի 2 անվանում։ Եվ այսօր շատ հետաքրքիր օր է ինձ սպասում, որովհետև ես հանդիպում եմ առաջնային իմ զբոսավարին, ում հետ միասին գնալու ենք տեղի շուկաներից մեկը։ Հիմա կասեք Վարդան, Վիետնամում ամեն օր տարբեր շուկաներ նկարել ես, այո, բայց սա շուկա է հենց ջրի վրա։ Ողջույն, հանդիպեցինք, ողջույն, ինչպես ես։ Ողջույն Վարդան, շատ լավ, դու ոնց ես, ես ինչու ուշացար։ Այո, կներես, ես մի 3-4 րոպե ուշացա, սովորաբար ես շատ պունկտուալ մարդ եմ, ճիշտ ժամանակին եմ տեղում լինում։ Ուր են գնում այս կողմ։ Գնացինք այս կողմ։ Իդեպ մենք վարձակալել ենք, սիրելի հեռուստադիտողներ, հատուկ նավակ միմիայն մեր նկարանող թիմի համար։ Իրականում կան շատ ավելի բացելի տարբերակներ, ուղղակի տեսնում եք մեզանից աջ շատերը հենց տեղավորվում են նման նավում, որտեղ տոմսերը բավական մաչելի արժեն։ Բայց դե մենք նկարահանման ենք եկել, դրա համար վարձակալել ենք ահա այս նավակը։ Հիմա նստենք նավակը ու սկսենք մեր ճամփորդությունը։ Ահա։ Միայն թե զգուշ։ Ահա։ Գիտես, այստեղ Վիետնամում այնքան նավակ եմ նստել, և մեծ, և փոքր, որ իմ ամբողջ ճամփորդությունների ընթացքում այսքան նավակ չէի նստել։ Դե հարմարավ է, տեղավորվեք ու գնանք։ Օհո։ Տեղավորվեցինք նավակում։ Կարևորը մենք միայնակ ենք, մեզ ոչ ոք չի խանգարի ու շտապենք դեպի նոր արկածներ։ Մեզ շատ հետաքրքիր արկածներ են սպասվում, ուրախ եմ, որ դուք որոշեցիք խմբով այս տարբերակն ընտրել, որովհետև նկարահանումների համար շատ ավելի հարմարավետ կլինի, երբ այլ զբոսաշրջիկներ ու այցելուներ չկան։ Հիմա արդեն ճանապարհ ընկնենք ու սկսենք մեր հետաքրքիր օրը միասին։ Գնացինք։ Իդեպ մեզ պարտադրեցին փրկարարական բաճկոններ կրել, ճիշտ է ամեն բան ապահով է, բայց դե սա պարտադիր է։ Ասա ես խնդրում եմ, քանի րոպե ճանապարհ ունենք անցնելու։ Մեզնից այդքան էլ շատ ժամանակ չի խլի ճանապարհը, բայց ուզում եմ վստահեցնել, որ այն ինչ տեսնելու ես ու նկարահանես, արժե այդ ժամանակը, որ ծախսելու ենք ճանապարհի վրա։ Հիմա գետով մոտ 40 կիլոմետր կգնանք ու կհասնենք տեղ։ Իդեպ, ասեմ, որ մենք հասնելու ենք մի վայր, որտեղից շատ մոտ է նաև Կամբոջան։ Ասենք նավակից կարող ես տեսնել Կամբոջայի սահմանները։ Այս գետը նման փոխադրումների համար էլ հարմար է։ Եթե չես ուզում մի կետից մյուսը ցամաքային ճանապարհով գնալ, կարող ես գետային փոխադրումն ընտրել։ Տեսնում եք, չէ, այստեղ ինչ հարմար է ճարապահորդել, մի քանի կիլոմետր այն կողմ հայտնվում ես արդեն Կամբոջան, իսկ շուկան, որը գնում ենք նկարանելու, միայն առավոտյան է աշխատում։
Չէ, չէ, իհարկե, միայն առավոտյան չի աշխատում, այն մինչև մութն ընկնելը բաց է, ուղակի աշխատանքներն այստեղ շատ վաղ են սկսում։ Չեմ խափի, եթե ասեմ, որ արևի առաջին իսկ շողերի հետ շուկան ակտիվանում է, կան դեպքեր, երբ արևից էլ շուտ են սկսում աշխատել։ Նախ, տարածքում հայտնվում են ձկնորսական նավակները, որովհետև, ինչպես երևի թե գիտես, ձկնորսության համար լավագույնը վաղ առավոտյան ժամերն են։ Հեռուստադիտողները հետո այս ժամերին շատ հարմար են նկարաներ, սովորաբար Վիետնամում միշտ շատ շոգ է, բայց վաղ առավոտյան ժամը 7-ին այստեղ բավական լավ եղանակ է ու շատ հարմար է նկարանումներ կազմակերպելու համար։ Այնպես որ հիմա ուղղակի այսպես լռեմ, ձեզ հետ միասին վայելեմ այս գեղեցկությունը։ Անհավանական է, մենք արդեն բավական խոսեցինք ջրի վրայի շուկայի մասին, հիմա էլ շատ քիչ է մնում, որտեղ հասնենք, բայց ինձ մինչ հիմա թվում է, թե այս ամենը հորինված է, ու շուտով երբ հասնենք բուն շուկային, պարզվելու է, որ այն ցամաքի վրա է։ Շատ դժվար է պատկերացնել, որ մի ամբողջ շուկայական Երուսեր նավակների վրա է։ Մենք կամաց կամաց մոտենում ենք շուկային, ու ես ստիպված պետք է ներողություն խնդրեմ իմ թեր հավատության համար։ Երդվում եմ, նման պատկեր տեսնել չէի ակնկալում, բայց այո, սա իսկապես շուկա է նավակների ու ջրի վրա, ամեն բան լողում է, բոլոր տաղավարները նավակներ են, ամեն ինչ խիստ անկայուն է, բայց և իրական ու շորշապելի, այստեղ վաճառում են ամեն ինչ, վաճառողներն ասես չեն լզգում, որ նրանց ոտքերի տակ հող չէ ու ամեն բան խիստ տատանողական ընթացքի մեջ է, նրանք բառացիորեն իրենց զգում են ինչպես ձուկը ջրում։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք վերջապես հասանք շուկա, որտեղ նավակների վրա մարդիկ վաճառում են մրգեր, բանջարեղեն և ամենահետաքրքիրը իհարկե այսպիսի փոքրիկ նավակներն են, մարդիկ, որոնք օրինակ հիմա վաղ առավոտյան նախաճաշ են վաճառում, հա, տեսեք, հյութեր են վաճառում, մրգեր են վաճառում, հիմնականում բոլոր նավակներով այստեղ եկած աշխատանքի մարդկանց համար, սակայն շուկայի հյուրերը եւս բնականաբար ունեն առիթ այս ամենից օգտվելու, նախաճաշելու, որտեղ այստեղ կյանքը ամբողջությամբ ջրի վրա է, չէ՞։ Այո, այս շուկայի ամբողջ հմայքը հենց այդ է, որ կյանքը ջրի վրա է, այստեղ ամեն բան կատարվում է բառացիորեն գետի վրա։ Իդեպ, կարող է ուզես դու էլ մի բան ուտել այս ժամին։ Իհարկե կարող ենք համտեսել, չնայած որ մենք վաղ առավոտյան այսպես ապուր չենք ուտում, բայց այստեղ Վիետնամում դա ընդունված է։ Հա, ոչինչ, ոչինչ, փորձիր, այն շատ համեղ է, մեկն ինձ համար կվերցնենք, որովհետև քաղցած եմ, ու մեկն էլ քեզ համար։ Բայց մինչ մենք կհամտեսենք, ասա ինձ, այ մարդիկ գալիս են այստեղ, ես արդեն նշեց հեռուստադիտողներին, այս ամենը վաճառելու, ես նույնիսկ տեսա ճանապարհին սրճարաններ, նավ սրճարաններ, նավ ռեստորաններ, ամեն բան ջրի վրա։ Ռեստորաններ, սրճարաններ, ճաշարաններ, ինչը ոնց կուզես կոչիր, ամեն ինչ ունենք ջրի վրա, առաջարկում ենք համեղագույն կերակուր, թար, մթերք ու նաև կենցաղային իրեր, հագուստ և այլ պարագաներ, ամեն ինչ այստեղ կա։ Այսինքն վստահ կարելի ասել, որ սա այս մարդկանց աշխատանքն է և կարծում եմ նավակները իրենց սեփականությունն են։ Հա, իհարկե, սա մարդկանց աշխատանքն է, մի մասը սեփականություն է, մյուսը վարձակալված է, կան նավակներ, որոնք ունեն իրենց սեփականատերերը, իսկ վաճառողները օրավարձով աշխատողներ են, այսինքն այնպես չէ, որ անպայման պետք է քո սեփական նավակն ունենաս, որ կարողանաս աշխատել շուկայում։ Ճիշտ եմ հասկանում, որ այս կանայք ամբողջ գիշեր տանը այս ամենը պատրաստում են և վաղ առավոտից վաճառում։ Հա, բա ինչ է արել, նա երեկ երեկոյան ու գիշերվա ընթացքում պատրաստել է ապուրը, հիմա էլ մեծ կացաներով բերել ու վաճառում է, իրականում ամենալավ ժամը նախաճաշելու համար հենց սա է, որովհետև հետո օրվա ընթացքում ապուրները սառչում են։ Ահա, շատ լավ, դե առաջարկում եմ համտեսենք հիմա վիետնամական նախաճաշ վաղ առավոտյան։
Deci, արդեն մեր նախաճաշը պատրաստ է, կարող ենք այն համտեսել։ Այո, ես խնդրեցի, որ արդեն լցնենք ափսեներով, քանի որ շատ քաղցած եմ, առավոտից բան չեմ կերել։ Իդեպ շատ ախորժելի տեսք ունի, սիրելի հեռուստադիտողներ, եթե ծովամթերք սիրում եք, այս նախաճաշը ուղղակի հրաշալի է։ Սակայն ես, որպեսզի այն լինի էլ ավելի համեղ, առաջարկում եմ այս պահին ավելացնենք Royal Armenia-ի սև որակյալ պղպեղը։ Հա, իհարկե։ Օ, պղպեղը։ Ահա, այո։ Ես միանգամից ապունի մեջ կավելացնեմ։ Օ, շատ, հա։ Այս կողմում ևս։ Ահա, շատ լավ հոտ ունի։ Այո։ Եվ, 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 եվ։ Հիմա իհարկե պետք է փորձենք։ Համեղ է, չէ՞։ Շատ համեղ է։ Ծովախեց գետին, ձկնի, խխունջ, էլ ինչեր ասես, որ չես գտնի այստեղ, սա էլ ութ հոտ նուկ։ Միքս, մի մեծ միքս։ Այո, այո, միքս է, մեր գետերի հարստությունն է։ Գիտեք, սիրելի ռուսադիտողներ, արդեն քանի օր է նկարանում եմ Վիետնամը և նկարանումներից հետո հաճախ էստեղ ուղղակի նկարանող թիմով շատ ապուրներ ենք համտեսում, դե փորձելու համար։ Եվ եթե լինեմ անկեղծ, հաճախ չի, որ ինձ դուր է գալիս, բայց այս ապուրը, այսպես շատ համեղ է, կծուն, քաղցրը, դառը, այսպես խառնված են իրար։ Այո, սա շատ համեղ ապուր է, ու որ ամենակարևորն է հագեցնող և սննդարար։ Նախաճաշը օրվա կարևորագույն հատվածն է, պետք է մի լավ սնվես, որ հետո անցնես գործերին։ Այս ապուրն օրինակ անփոխարինելի է, այն համեղ է, վիտամիններով հարուստ և օգտակար։ Դե քանի որ մեզանից աճ այս գինն էլ այսպես կոկոս է առաջարկում ու խնդրում եմ, որպեսզի գնենք, արի չմերժենք, արի նրանից ևս կոկոս գնենք։ Իդեպ ինչ արժե այս ապուրը։ Ապուրն ընդամենը 1 դոլար արժե։ 400 դրամ այս ապուրի համար ծովամթերքով։ Իսկ կոկոսը։ Կոկոսն էլ արժե կես դոլարից մի փոքր ավել։ Պատկերացնեք, չէ՞։ 250 դրամ։ Շատ լավ, տիկին, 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 կարող ենք խնդրել 2 կոկոս, ահա, տեսեք արագ նավակը կանգնեցնում է, ես հիմա կոգնեմ ձեզ, ահա, այսպես, վերջ, և 2 կոկոս, իհարկե ամեն բան շատ գեղեցիկ ու հետաքրքիր, ամեն տեղ չէ, որ վաղ առավոտյան կարող ես այսպես նավակի վրա նախաճաշել, վայելել գեղեցկությունը ու հետևել մարդկանց, ահա, շնորհակալ եմ, սա քեզ։ Վայ, շատ շնորհակալ եմ, ինձ համար էլ էիր գնում, հա, ինչ հաճելի է։ Եվ ինձ ևս։ Ես շատ եմ սիրում կոկոսի կաթ խմել ուտելուց հետո, դու ճիշտ գուշակեցիր, շնորհակալ եմ։ Սա էլ երկրորդը, շնորհակալ եմ շատ, կասես շուկան ամեն օր է աշխատում, այո, մեր հանդիպման համար, կասես շուկան ամեն օր է աշխատում, թե կան հատուկ օրեր։ Ամեն օր է աշխատում, սա ամենասովորական շուկան է, ուղղակի ջրի վրա, մարդիկ գալիս են ու անում իրենց առօրյա գնումները, սա սովորական բան է, իդեպ այս շուկան շատ ավելի վաղ է սկսում իր աշխատանքները, քան սովորական ուրիշ շուկա, արդեն գիշերը ժամը 3-ից կարող ես գտնել որոշակի նավակներ, որոնք սկսում են աշխատանքը, դե նավակի տերերն էլ գիտեն, որ այդ ժամերին կարող են ավելի թանկով վաճառել ինչ-որ իրեր, քանի որ հիմնական հաճախորդներն օտարերկրացիներն են, ոչ թե տեղացիները, իսկ վերջին նավերը մեն շուկան գիշերը 10-ին, ավելին ասեմ, կան նավակներ, որոնք չեն հեռանում այստեղից, որովհետև մարդիկ ապրում են իրենց նավերի վրա, դրանք առավոտյան խանութ են դառնում, իսկ երեկոյան արդեն վերածվում տների։ Այ դա էի ուզում հարցնել, ես տեսա, որ այստեղ նույնիսկ նավակ տներ կան, որտեղ մարդիկ ապրում են, ինչու հասկաց ապրում են, այնտեղ լվացք
կար եւ կանայք երակուր էին պատրաստում երեխաներին տեսա Այո, այո, այսպես ապրում են հիմնականում նրանք, ովքեր եկել են այլ վայրերից։ Ասենք նրանք եկել են հեռու քաղաքներից ու գյուղերից ու ամեն օր դժվար է գնալ գալը։ Այսինքն հեռավոր գյուղից եկած մարդուն շատ ավելի հարմար է վարձակալել կամ ունենալ այնպիսի նավ, որի վրա կարելի է մի քանի օր ապրել, քան ամեն օր ժամերով ճանապարհ կտրել անցնել։ Նման նավերն այստեղ շատ չեն, բայց կհանդիպես, ինչպես ինքդ ասացիր, դրանք խիստ տարբերվում են արտաքինից, որովհետև այդտեղ կան տնային իրեր, կենցաղային հարմարություններ։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, ես այս պահին շարունակեմ վայելել նախաճաշս, հետո միասին էլ շրջենք, տեսնենք էլ ինչ հետաքրքիր բան կարող ենք տեսնել այս շուկայում։ Իդե պահա խանութ հենց ջրի վրա։ Այո, խանութ է ջրի վրա, այն ինչ ասես առաջարկում է, սկսած տնտեսական իրերից մինչև օրինակ շինանյութ կամ մեքենաների մասեր։ Նման մեծ խանութները, որոնք սովորաբար անշարժ են, ի տարբերություն մնացած ավելի փոքր նավերի կոչում ենք սուպերմարկետներ։ Մենք նման ժամանակակից բարեր սիրում ենք։ Այսպես, նույնիսկ սուպերմարկետը հենց ջրի վրա է։ Ուզում եմ քո ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս գետը շատ նավարկելի է ու այստեղ միշտ աշխույժ է, բայց նրանք, ովքեր պարզապես դուրս են գալիս զբոսնելու կամ ձուկ բռնելու, փորձում են հիմնականում շրջանցել այս հատվածները, որովհետև շուկայի պատճառով գետի տվյալ մասը միշտ գերհագեցած է։ Այստեղ ոչ նավարկելն է հարմար, ոչ զբոսնելը, ոչ էլ ձկնորսություն անելը, որովհետև իրականում միշտ աղմուկ է։ Նավերն այստեղ կամ շուկայի մի մասն են, կամ էլ ուղղակի տեղից տեղ գնալու այլ տարբերակ ունեն ու միայն այդ պատճառով են հայտնվում այս կողմում։ Բոլոր նրանք, ովքեր կարող են շրջանցել տարածքը, մեծ հաճույքով անում են դա։ Գնորդների ուշադրությունը գրավելու համար վաճառողներն իրենց ապրանքը հաճախ նավի վրա կանգնած ցուցադրում են, որպեսզի բոլոր անցորդները տեսնեն, թե տվյալ նավն ինչ է առաջարկում և գան դեպի այդ նավը։ Հիմա որ շուրջդ նայես, կտեսնես, գրեթե բոլոր նավերից մարդիկ ցուցադրում են իրենց ապրանքը։ Տեսնում եմ, շատ մրգեր են վաճառում, հարքա, խնձոր, ձմերուկ, շատ ու շատ են մրգերը։ Այս մրգերը առաջարկող նավերը մեծամասնություն են կազմում, որովհետև մեր երկիրը շատ հարուստ է համեղ ու հյութալի մրգերով։ Մրգային բազմազանությունն այնքան մեծ է, որ ամեն մի նավ տարբեր բաներ է վաճառում։ Կասես սա տուն է։ Հա, դա տուն է, այն էլ շատ հիմնավոր տուն։ Այդտեղ բազմազավակ ընտանիք է ապրում։ Տես, երեխաներն էլ են երևում նավի վրա հավաքված։ Այս մարդիկ արդեն շատ վաղուց են ապրում նավի վրա։ Նրանց երեխաներից մի քանիսը նորածին էին, երբ առաջին անգամ հանդիպեցին նրանց։ Ողջույն։ Այս մի նավին նայիր, քաղցր կարտոֆիլ են վաճառում։ Եթե ուշադիր նայես, կտեսնես, որ վերևում մեծ կարտոֆիլ է ամրացված։ Դա ասես նրանց գովազդային վահանակն է։ Գիտես ինչն է հետաքրքիր, այս զբոսաշրջիկների համար իհարկե սա շատ հետաքրքիր վայր է, հա, վաղ առավոտից գալ տեսնել այս շուկան ջրի վրա։ Բայց տեղացիները ինչու են գալիս եւ ամեն բան գնում այստեղից, եթե ցամաքի վրա եւս կան շատ շուկաներ եւ շատ ավելի հարմար է գնումներ կատարելու համար։ Ցամաքային շուկաները այս մարդկանցից շատ ավելի հեռու են, այսինքն նրանք որևէ շուկա հասնելու համար բավական երկար ճանապարհ պետք է անցնեն։ Իսկ այստեղ օրինակ այն ափին ապրող մարդն ուղղակի պետք է նստի իր նավակը, որովհետև բոլորն ունեն նավեր, գա դիմացի նավի մոտ ու վերջ, կանի բոլոր անհրաժեշտ գնումները։ Պատկերացրու, քեզ համար քնած ես, մեկ էլ որևէ տեղը ցավում է, ու արագ պետք է գնաս դեղի հետևից։ Աչքերդ բացում ես, միանգամից վազում նստում քո նավակը, առանց որևէ յուրահատուկ պատրաստության շուկա ես հասնում ու անում անհրաժեշտ գնումներդ։ Գիտես, ցավոք տեսնում եմ, որ գետը այդքան էլ մաքուր չէ, հա։ Այո։ Դու ասացիր, գետը անցնում է 6 երկրներով եւ շատ հաճախ մարդիկ ուղղակի աղտոտում են այն։ Էկոլոգիական մեր գլխավոր խնդիրներից մեկն է գետի մաքրությունը։ Այս գետը հսկայական է։ Այն անցնում է 6 երկրներով, ու դե պատկերացրու, որ այս բոլոր երկրներում բնակվող մարդիկ իրենց գործունեությամբ այս կամ այն կերպ ազդում են դրա մաքրության վրա։ Չինաստան, Կամբոջա, Լաոս, սրանք բոլորը երկրներ են, որոնք ունեն մեծականակ բնակչություն ու բավական ակտիվ արդյունաբերություն։ Ուզես թե ոչ, գետն ուղղակիորեն իր մեջ կրելու է ամեն բան։ Տեսնելի հեռուստադիտողներ, այսպիսին է շուկան, որտեղ էլ այցելում ենք, տեսնում եք նաև, ահա,
Տները ջրի վրա, մարդիկ հենց այդտեղ ապրում են հայինձանից, ձախ եւս ահասա տներ են, ուղղակի որտեղ մարդիկ ընտանիքներով ապրում են առավոտյան արտանում, դե աշխատանքի վայրը արդեն տեղում է, խանութը հենց նավի վրա, վաճառում են այն ամեն ինչ, ցանկանում են եւ մնում հենց ջրի վրա ամբողջ օրվա ընթացքում։ Այսպիսին է Վիետնամը, իսկ մենք շարունակենք ճամփորդությունը ու շարունակենք ծանոթությունը այս երկրի հետ։ Որևէ ճամփորդության մեկնելիս ինձ անհրաժեշտ է առաջնային անձնագիր և երկրորդը իհարկե American Express Gold Card-ը։ Ինչու, որտև ճամփորդության համար ավիատոմս, հյուրանոց, այդ ամենը ես նախապես ամրագրում եմ առցանց, իհարկե American Express Gold Card-ի միջոցով։ Իսկ երբ ժամանում եմ տվյալ երկիր, բոլոր վճարումները տեղում ևս կատարում եմ այս քարտի միջոցով։ Ասենք խնդրում եմ, որտեղ եկանք այս պահին։ Մենք եկել ենք նուդլների կամ ինչպես ամբողջ աշխարհում են ասում մակարոնների գործարան, որտեղ արտադրում են ամենահամեղ նուդլները։ Տես, այս կողմի վրա արդեն բրնձի ալյուրն են մշակում, որը մակարոն պատրաստելու գլխավոր բաղադրիչն է։ Ահա։ Պայում գործը գլուխ բերել։ Այստեղ էլ են կարևոր գործընթացներ տեղի ունենում, որոնք ուզում եմ քեզ ցույց տալ։ Նայիր, տես, այս իրը, որ քեզ համար առանձնապես ոչինչ չի նշանակում, մեր խոհանոցում շատ կարևոր է։ Երկար մակարոնային շերտեր ստանալու համար հենց սրանով ենք մենք ալյուրի ու ջրի խառնուրդը լցնում տաքացած քարերի վրա, որ մեծ նրբաբլիթի թերթիկ թխենք։ Մենք քարի վրա բլիթի պես թխում ենք խմորը, այսինքն սկզբնական փուլում անգամ չես էլ հասկանա, թե դրանից ինչ է ստացվելու։ Իսկ այս կողմում օգտագործում են։ Հա, բա ոնց չենք օգտագործում։ Այդտեղ հիմնականում բաց կրակի վրա չորացնում ենք բրինձը, բայց այս բոլորը խոսքեր են ու մի տեսակ գուցե քեզ ու հեռուստադիտողիդ մի քիչ ձանձրալի թվան։ Իսկ երբ արդեն բուն գործընթացը տեսնես, հաստատ կհասկանաս, որ արժեր այստեղ լինել ու մասնակցել այս ամենին։ Տեսրել հեռուստադիտողները, եկեք տեսնենք ինչպես է այդ ամենը տեղի ունենում։ Նայիր, մեծ հսկայական նրբաբլիթ ստացավ քարի վրա այն թխելով։ Հիմա պետք է մեծ վարպետություն ունենաս, որ այս նրբաբլիթն այնպես վերցնես ու տեղափոխես ծղոտների վրա, որ այն չպատռվի։ Այս ծղոտներով տանելու են դնեն արևի տակ, թողնեն այնտեղ մոտ 1.5 ժամ, հետո երբ այն լրիվ չորանա, կանցնեն հաջորդ փուլին։ Ահա, խնդրեմ, միայն տես թե ինչ գեղեցիկ են։ Սրանք գրեթե 1 ժամ են մաքուրոթին են, ու թեև արև չկա, բայց միևնույնն է, օդի հետ շփման արդյունքում բավական են չորացել։ Բնականաբար արևային եղանակին ամեն բան շատ ավելի արագ է տեղի ունենում։ Դրանք շատ ու շատ չոր պետք է լինեն, որովհետև հակառակ դեպքում կկոտրվեն, կտրել չի լինի։ Իսկ այ նման զամբյուղիկներ ստանալու համար մենք պետք է ունենանք բավականաչափ չորացած շերտեր ու հետո անցկացնենք դրանք կտրատող սարքով։ Գնանք ցույց տամ։ Ահա, գնանք տեսնենք ինչպես են այն կտրատում իհարկե։ Տես, սա այն է, ինչ ասում էի, հիմա այս շերտը կտեղադրենք սարքի մեջ, այն կաշխատացնենք ու դու կտեսնես երկարուկ շերտերը։ Բայց ես այն կողմից կարող եմ օգնել իհարկե, ես հիմա կտեղավորվեմ։ Ուշադիր նայիր, այս հատվածից մակարոնները գալու են, դու այնպես արա, որ բոլորը կարողանաս բռնել, պատրաստ ես, չէ։ Պատրաստ եմ, իհարկե, գնացինք։ Դրանք շատ-շատ են գալու, ուշադիր եղեք, 1, 2, 3 Տեսար, չէ ասում էի շատ է գալու, ասեցիր պատրաստ եմ, կեսը թափեցիր։ Դե ժամանակ է պետք աշխատանքին սովորելու համար, հա, միանգամից ոչինչ չի լինում։ Ա, հիմա պատրաստ եմ, գնաց, պատրաստ եմ, 1, 2, 3 Էպա! Ահա, այ հիմա շատ ավելի լավ ստացվեց։ Կասեք, ինձ խնդրում եմ, ինչ են ավելացնում, որ այսպիսի գույն է ստացվում։ Դա լավ հարց է։ Մենք ամեն մի գույն ստանալու համար բնական մթերք ենք օգտագործում։ Քիմիական կամ արեստական ոչինչ չկա, եթե մտավախությունը այդ է։ Օրինակ, կարմիր գույնը ստանում ենք բազուկի շնորհիվ։ Դե վերջին անգամ պատրաստ եմ։ Արդեն էսպես պրոֆեսիոնալ եմ իհարկե։ Բայց տեսեք, սիրելի հեռուստադիտողներ,
դիտողներ նաև ինչ գեղեցիկ է, տարբեր, տարբեր։ Դե մի շեղվիր, հիմա էլ ավելի շատ մակարոններ են գալու։ Օ՜, շատ է գալու։ Պատրաստ եք։ Պատրաստ եմ, եւ նույնը ես պատրաստ եմ։ Դե ձեզ տեսնեմ, ավելի համարձակ։ Մեկ։ Ապրես դու, իսկապես արդեն լրի վարպետացար։ Դե աշխատանքը բավական հեշտ է, ոչ մի բարդություն չկա։ Սա եւս կարողացանք տեսնել, սիրելի հեռուստադիտողներ, տեսնեք ինչքան հետաքրքիր վայրեր ենք ձեզ հետ միասին բացահայտում այստեղ Վիետնամում։ Դու գիտեք, խոհանոցում, եթե այս երկրում եք, առանց այս ամենի որևէ կերակուր կամ սեղան ուղակի չեք հանդիպի։ Մեր գլխավոր հպարտությունը մակարոնից պատրաստված պիցան է։ Ես քեզ առաջարկելու եմ, որ գնանք ու միասին ստանանք մեկը։ Այն համեղ է ու հետաքրքիր։ Կուզես։ Տեսնենք։ Սրանք թողել ենք սպիտակ, հիմա մի բուր լցնելու ենք բուսայուղի մեջ, որը բավական տաքացել է ու ստանանք լոշիկներ։ Նայիր ոնց ենք անում, միայն հեռու գնանք, որ չայրվենք։ Շատ լավ։ Որևէ բաղադրիչ չենք խառնել գույնի համար, որովհետև պիցա ենք պատրաստելու, իսկ այնտեղ առանց այդ էլ շատ բաղադրիչներ կան։ Մենք համեմել ենք մի քանի կծու համեմունքով ու վերջ։ Տես, բոլոր կտորները կպան իրար ու մենք ստացանք պիցայի լոշիկը, բայց սա դեռ ամենը չէ։ Արդեն պատրաստի լոշիկը կդնելու ենք մի կողմ, որ ավելորդ բուսայուղը քանվի։ Մի քանի վարկյան եւ պատրաստ է։ Այո, մի քանի վարկյան ու պատրաստ է։ Դու կուզես փորձել։ Այո, ես եւս կփորձեմ։ Բայց զգուշ եղիր։ Այսքանը բավական է։ Հա, բավական է։ Մի րոպե սպասիր, միշտ ապիր է, այս գործը հանգիստ է սիրում։ Շատ տաք է բուսայուղը, չայրվես հանկարծ։ Ահա։ Պատրաստ եմ։ Դե ինչ պատրաստ ենք պիցան այստեղ Վիետնամում։ Շատ լավ է, փառք Աստծո, զոհեր չունեցանք։ Հարկավոր է արագ շրջել, ճիշտ եմ թե սխալ, բավական է։ Շատ լավ է, ապրեք։ Ահա, սա իմ ճամփորդությունների պատմության մեջ հանդիպած ամենաարագ պատրաստվող պիցան է։ Ահա, վերջ, ող պարկված ենք։ Փրկված ենք։ Ինչ ենք անում հետո։ Հիմա գնանք ու սկսենք պիցայի լոշիկի վրա շարել մնացած բաղադրիչները։ Մենք այն լրացնելու ենք տարբեր բաղադրիչներով։ Սկզբում 1000։ Հետո կավելացնենք կաթ, որ հյութեղ լինի։ Ես հերթով լցնում եմ, ընկերս։ Դուք ներկայացրեք։ Հա, հա, լցրու։ Ես էլ ասեմ ինչ է։ Ուրեմն, սա կոկոսի կաթի մեջ սնկի կտորներ են ու կծու համեմունք։ Սա ինչ է։ Այդ մեկը ձված էղի բարակ շերտ է։ Կտրատում ենք այսպես պիցան։ Այս հատուկ խառնուրդն ավելացնեմ, չէ։ Տավարի միս է, որ նախապես տապակել ենք, հետո կտրատել։ Այն կարևոր բաղադրիչ է ու շատ համեղ։ Առանց միշտ չի լինի։ Սա էլ եմ լցնում, քանի որ կտրատել ենք պիցան։ Բաղադրիչները ներսնել ենք լցնում։ Մենք մսակեր ենք, սիրում ենք, երբ պիցան մսով է։ Սոխը։ Այո, սոխն էլ լցնենք։ Սոխը տապակել ենք ու չորացրել։ Սա էլ գետնանուշն է։ Այո, գետնանուշը մանրացված է, բայց այն շատ համեղ է լինում պիցայի մեջ։ Ու պղպեղը, բնականաբար։ Եվ իհարկե, էլ ինչ պիցա առանց չիլի։ Ահա, պետք է անպայման կծու չէ լինի, եթե Վիետնամում ենք։ Այո, էլ ինչ պիցա առանց չիլի։ Դե բա ոնց, պետք է կծու լինի։ Վերջ։ Մեր պիցան պատրաստ է, ընդամենը մի քանի րոպե հետո, ահա, սիրելի հեռուստադիտողներ։ Մեր ամենասիրելի ուտեստն է, միշտ հյուրերին հյուրասիրում ենք։ Առաջարկում եմ փորձենք միասին։ Արի սովորեցնեմ ուտելու ձևը։ Ամեն մեկս վերցնում ենք մի կտոր, որովհետև նախապես կտրատել ենք ու այսպես հաշվում ենք։ 1, 2, 3 ու ուտում։ Շատ լավ։ Ասա, որ անմահական է, չէ։ Համեղ է բավական ու վստահեմ այն կարելի է պատրաստել ծովամթերքով, հավի մսով, բանջարեղենով, մի խոսքով այն ամենով, ինչ ցանկանում եք։ Հա, բա ոնց, մենք կարող ենք օգտագործել ցանկացած բաղադրիչ, ինչպես դասական պիցայի դեպքում է, որովհետև միակ բանը, որ չպետք է փոխենք նուդլներից ստացված լոշիկն է։
Իսկ մնացած բոլոր բաղադրիչները ըստ ճաշակի ու ցանկության են օգտագործում։ Շատ համեղ է իդեպ, շնորհակալություն։ Ես այն իհարկե կհամտեսեմ, իսկ վերջում իհարկե փոքրիկ նվեր ձեզ Հայաստանից։ Ձեզ նվիրելու եմ լավագույն հայկական գինին՝ տակառը։ Դուք չեք պատկերացնում, ինչ որակյալ ու համեղ է այն մեզ մոտ Հայաստանում ես ևս, և ճանապարհությունների ընթացքում աշխատանքից հետո շատ սիրում եմ այն վայելել և հանգստանալ։ Սիրով նվիրում եմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ նվերի համար։ Հենց այսօր կհամտեսենք ու կհամադրենք այն ձեր պատրաստած պիցայի հետ։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստատիտողներ, այսօր իսկապես շատ հետաքրքիր օր է և շատ ուրախ եմ, որ այն դեռ շարունակվում է։ Շնորհակալ եմ։ Մենք կարծես թե այս պահին քեզ հետ միասին հայտնվեցինք մի վայրում, որտեղ շուրջ բոլորը օձեր են։ Սա օձերի կայսրությունն է, ինչպես արդեն երևի հասկացար այս մեծ հսկայական արձանից։ Օձը մեզ համար կենդանական աշխարհի այն ներկայացուցիչն է, որին չէի ասի թե սրբացնում ենք, բայց և երախտապարտ ենք, քանի որ նրանցից շատ ենք օգուտ քաղում։ Գնանք ցույց տամ քեզ։ Իրականում հեռուստատիտողները, որոնք դիտում են աշխարհի համերով ծրագիրը, գիտեն, որ ես սարսափում եմ ուղղակի այս կենդանիներից, բայց նման երկրներում իհարկե վայրերը շատ են, որտեղ կարող ես նրանց հանդիպել։ Այո, շատ են։ Մեզ մոտ այս կացարանում հիմնականում պիթոնի տեսակներ են։ Դրանք հսկաոցեր են, որոնք թեև առանձնապես թունավոր չեն, բայց կարող են մարդուն փաթաթվելով խեղտամահանել։ Բայց այստեղ կացարանում հավաքված են բոլոր այն օձերը, որոնք հանդիպում են վիետնամական անտառներում, ջունգլիներում ու բնության մեջ։ Դրանք տարբեր են՝ մեծ, փոքրիկ, հսկայական, թունավոր և ոչ թունավոր։ Մենք տեղաբնակներս տարբերում ենք դրանց բոլորին, իսկ զբոսաշրջիկներին էլ միշտ ուղեկցում ենք այստեղ, որ գան ծանոթանան մեր բնության այս կարևոր ներկայացուցիչների հետ։ Հիմա գնանք ներս, դու ինքդ էլ կհամոզվես, թե ինչ հրաշքներ են դրանք։ Աստված իմ, էս ինչ մեծ են, քանի կիլոգրամ են այս օձը։ Ահա, այս կողմում ևս, հա, օձեր են, ինչքանով որ հասկանում եմ։ Օձերն այստեղ ամենուր են։ Այս փոքրերին հաճախ օգտագործում ենք խոհանոցում, որովհետև օձի միսն ուղղակի աննկարագրելի համեղ է, իսկ կաշվից էլ գոտիներ կամ դրամապանակներ ենք պատրաստում։ Դրանց թույնն ի դեպ ևս օգտակար է, հիմնականում բժշկության մեջ են օգտագործում։ Օձի թույնից մի շարք դեղեր են պատրաստում կամ կոսմետիկ միջոցներ են ստանում։ Այո, այս կողմում մեր ամենագեղեցիկ ու հազվադեպ հանդիպող օձն է՝ սպիտակ պիթոնը։ Նա իր ինչ սիրուն ու յուրահատուկ է, բայց ցավոք դրանք կարճ են ապրում շատ։ Եվս մի հսկա ունենք այստեղ, տես ինչ հանգիստ ու խաղաղ է քնած, ասես ինքը չէ, որ կարող է մարդ խեղտել։ Այս բոլոր օձերը բռնել և բերել են այստեղ հենց Վիետնամից։ Այո, բոլորը Վիետնամից են, բայց կան նաև այնպիսիք, որ բերել ենք Լաոսից կամ Կամբոջայից, որ դրանց տեսակներից ունենանք մեր կացարանում։ Տեսեք ինչքան շատ են, սիրելի հեռուստատիտողներ, սա իհարկե այն վայրն է, որտեղ ամենամեծ օձերն են, և ինչպես ասած արդեն իմ զբոսավար, այն կողմում ևս մեծ տեսականի կա տեսնելու, այնպես որ շարժվենք առաջ սարսափելը, բայց շատ հետաքրքիր։ Ասել, որ սա իմ սարսափելի աշխարհն է, նշանակում է ոչինչ չասել։ Այո, ինչեր ասես, որ չեմ տեսել իմ հաղորդման նկարանումների ընթացքում, բայց վաղն առաջին անգամ է ինձ այսպես պարուրել, որովհետև դեռ երբևէ օձերին այսքան մոտ չեմ եղել։ Օձերի այս թագավորությունը բավական հսկայական է, այն տեղակայված է 12 հեկտարի վրա ու տեղավորում է միլիոնավոր օձերի։ Իրականում օձերի այս կացարան հիմնադրվել է մի շարք ռազմական գործիչների ու զինվորականների կողմից, որովհետև նրանց համար կարևոր էր օձի թույնի դեմ հակաթույն ստանալը։ Հետագայում այս վայրը դուրս է եկել զինվորականների ենթակայությունից ու դարձել Վիետնամի կառավարության սեփականությունը, որտեղ շարունակել են նրանց գործն ու ավելացրել ևս մի քանի կարևոր գործառույթ։ Հիմա այստեղ ոչ միայն ուսումնասիրում են օձերին, օգտագործում դրանց կաշին ու թույնը, այլև զբաղվում են դրանց բուծմամբ ու մի քանի հազվադեպ հանդիպող տեսակների պահպանմամբ։
Իդե պետք է նշեմ, որ վայր մտնելու համար պետք է տոմս իհարկե գնել, դե ինչն էլ ես արեցի վճարումը կատարելով American Express Gold Card-ի միջոցով։ Հիմա շատերը կհարցնեն, Վարդան, ինչ արժեր մուտքի տոմսը։ Պետք է նշեմ, որ բավական մատչելի, հայկական դրամով մոտ 300 դրամ, ու դուք կարող եք ամբողջ օրը անցկացնել այս այգում, հետևելով այս կենթանիներին, եթե իհարկե ձեզ այդ ամենը հետաքրքիր է։ Գիտես, ինձ համար այս փոքրերը, օծերի մասին է իհարկե խոսքը, ավելի վտանգավոր են, քան մեծերը, որովհետև փոքրերին այն էլ կանաչ դու ուղղակի այսպես տերևների մեջ նույնիսկ չես էլ կարող նկատել։ Այո, դու բավական ճիշտ նկատառում արեցիր։ Փոքր օծերի մեջ թունավոր ու վտանգավոր տեսակները շատ ավելի շատ են, քան մեծերի մեջ։ Քո նշած կանաչն էլ իսկապես սարսափելի թունավոր է։ Սրանք նաև շատ աշխույժ են, արագաշարժ ու սիրում են հարձակվել։ Հանդիպում են ինչպես անտառներում, այդպես էլ փողոցներում եւ կարող են արագ սլանալ ու ցատկել քո ուղությամբ։ Հետո արդեն դիմացի ատամները խրում են մաշկիտ մեջ ու վերջ։ Փրկություն չունես։ Պետք է ուղակի զգոն ու ուշադիր լինես, միայն դա կօգնի փրկվել։ Այդ էս կախվել են ծառերից ու քնել, աննկատ ու լուր, բայց նայիր թե ինչ շատ են։ Առաջին հայացքից նույնիսկ չես էլ տեսնում օծերին, բայց մի քանի վայրկյան երբ էսպես ուշադիր նայում ես, տեսնում ես, որ յուրաքանչյուր ճյուղի վրա մեկ օծ կա։ Սրանք այդ տեսակին են պատկանում, որ ոչ թե քարերի տակ են լինում, այլ սիրում են կախվել ծառերի ճյուղերին։ Նրանք նաև այնպիսի գույն ունեն, որ հանգիստ թաքտվում են թշնամիներից ու մնում աննկատ։ Սա է պատճառը, որ մարդիկ անտառներով զբոսնելիս կամ անտառում ժամանակ անցկացնելիս պետք է մի զգոն լինել։ Գիտես, հատակին տեսնում եմ շատ ու շատ սատկած օծերի, ինձ հետաքրքիր է, ինչու դրանց չեն հավաքում այստեղից։ Չենք հավաքում ու չենք հավաքելու, գիտես ինչու։ Նայիր ուշադիր ջրի մեջ, տեսնում ես, չէ, որ այնտեղ լիքը գորտեր կան։ Սատկած բոլոր օծերը գորտերի կերակուրն են։ Ինչու հավաքենք, եթե նրանք մի քանի օրվա ընթացքում ուտում են դրանք բոլորը։ Գորտերը դուրս կգան ավազանից, կընկնեն այգու տարածքով մեկ ու կսկսեն ուտելիք որոնել։ Էլ չեմ ասում, գուցե կենթանի օծերին սատկացնել ուտելու նպատակով։ Եվ ինչն է հետաքրքիր, որ տպավորությունը, որ օծերը կարող են ուղղակի շատ հանգիստ դուրս գալ այս տարածքից ու մոտենալ այգու հյուրերին, հա, բայց կարծես թե ասացիր, որ նման դեպքեր տեղի չեն ունենում։ Նրանց համար այս պատնեշները լուրջ խոչընդոտ չեն հանդիսանում։ Նրանք պատերի վրա սողալով կարող են գալ վերև ու դուրս գալ ավազաններից, ահու սարսափ տարածելով այցելուների վրա։ Բայց նախ այդ ամենը նրանց պետք չէ, որովհետև տարածքում ունեն այն, ինչ պետք է՝ կերակուր, ծառ ու ջուր։ Ամեն դեպքում հանգիստ եղիր, հարձակումներ զբոսաշրջիկների վրա չեն եղել ու չեն էլ լինելու։ Իսկ տարածքը այս, որը իսկապես շատ-շատ օգտակար ու կարևոր վայր է, չոր սեփականատեր ունի, թե այն պետությանն է պատկանում։ Սա պետական միջոցներով պահվող տարածք է, ազգային պարկի պես մի բան է, այնպես որ սեփականատեր այն ունենալ չի կարող։ Այստեղ աշխատում են գործից հասկացող սրտացավ մարդիկ, մասնագետներ, ովքեր գիտեն ամեն բան թե օծերի, թե նրանց հետ վարվելու ու նրանց խնամքի մասին։ Գիտես, մինչ մոտենանք այն կողմ ու տեսնենք արդեն կոբրաներին, ես առաջարկում եմ միասին վայելենք սուրճ, հետո նոր շարունակենք էքսկուրսիոն մեր այս հրաշալի օրը։ Այնտեղ գեղեցիկ վայր եմ տեսնում։
հիմա ամենավտանգավոր օձի հետ եմ ծանոթացնելու քեզ։ Դիմավորիր, թագավորական կոբրա։ Տեսնում ես, չէ, ինչ հրաշալի է, նա իր գեղեցկությանը, բայց մի գայթակղվիր, որովհետև այն սարսափելի թունավոր է։ Մի վարկյանում քեզ կարող է սպանել ու այն աշխարհ ուղարկել։ Այն կարող է իր ատամը խրել մարմնիդ որևէ մասի մեջ, վարկյաններ անց դու անշունչ կընկնես, որովհետև դրա թույնը անտանելի ու մահաբեր է։ Փրկվել կոբրայի թույնից հնարավոր չէ։ Խոսքը բառացիորեն վարկյանների մասին է։ Դրա համար էլ, ինչպես տեսնում ես, ի տարբերություն մնացած բազմաթիվ օձերի, նրան շատ մանր ցանցով վանդակում ենք պահում։ Մեր աշխատակիցները միայն հատուկ հագուստներով են ներս մտնում վանդակ, ու չնայած այս բոլոր վտանգներին, կոբրայի թույնն անփոխարինելի է բժշկության մեջ։ Սա գլխավոր պարադոքսն է։ Իսկ Վիետնամի որ շրջաններում հաճախ կարելի է նման կոբրաների հանդիպել։ Վիետնամի բոլոր անտառներում կան այս կոբրաները, բայց միայն այստեղ չէ, որ կոբրաների մեծ խմբականակ կա։ Սրանք ասիական երկրներում էլ են հանդիպում՝ Թայլանդում, Լաոսում, անգամ Ամազոնում էլ կհանդիպես նման կոբրաների։ Դրանք հիմնականում արևադարձային անտառներում են բնակվում, որտեղ հարուստ բուսականություն ու անձրևներ կան։ Շնորհակալ եմ քեզ։ Եվս մեկ անգամ այս գեղեցիկ ու հետաքրքիր օրվա համար վերջում ուզում եմ նվիրել քեզ Արմենիա Սպիտակ Անապակ գինին, որ այսօր դու եւս բավական աշխատեցիր, վերադառնալուց հետո տուն կարող ես վայելել։ Սա քեզ։ Շնորհակալ եմ։ Սա հենց հայկական է, հա՞։ Անպայման կվայելեմ։ Անուրս լինի։ Հուսա ամելի կգաս Վարդան, կսպասեմ քեզ։ Ես կվերադառնամ, խոստանում եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, ահա այս քանը, իսկ մենք ձեզ հետ անպայման հանդիպելու ենք ուղիղ մեկ շաբաթ անց Armenia TV-ի եթերում։ Սպասում եմ ձեր նամակներին Instagram-յան, Facebook-յան, YouTube-յան եւ TikTok-յան էջերում։ Առայժմ։ Սիրելի հեռուստադիտողներ, Վարդան թագավորը Վիետնամի պատրաստ է այսօրվա ընթրիքի։ Հայտնվելու եմ տեղի լավագույն ռեստորաններից մեկում, որտեղ կայսերական ճաշկերույթի միակ մասնակիցը լինելու եմ ես։ Բաց չթողնեք, լինելու է շատ հետաքրքիր։